Դե գիտեք, ամերիկացիները մինչև հիմա բան չէին անում, պասպորտ կոնտրոլ չկա, երբ որ երկրից դուրս ես գալիս։ Միայն ներս մտնելուց կար։ Բայց հիմա ասեմ, որ քանի որ արդեն տեխնիկան հասել է այնտեղ, որ քո նկարով կարող են որոշել դու ես թե չէ, առանց մատնահետքեր եւ նույնիսկ անձնագիրը ստուգելու, այդ նույն բանը կատարվում է հիմա երկրից դուրս գալուց առաջ։ Արդեն այդ նկարում են քեզ, երբ որ պիտի օդանավ մտնես, եւ դա միանգամից նույնն է, ինչ որ boarding pass-ն ես ցույց տալիս ու քեզ թույլ է տալի, որ մտնես, բայց այդ ինֆորմացիան նաև պետությունն անում է, ուրիշ խոսքով նրանք գիտեն երբ եկար, երբ գնացիր։ Այն ինչ որ առաջ ինչ որտեղ խաղալու տեղ կար առաջ, հա, այդ այս խոսքս գնում է green card ունեցողների համար, որոնք պետք է երկրում ապրեն, իսկ իրենք green card ունեին, չէին ապրում Ամերիկայում մեծ մասամբ, գիտեին, որ դուրս գնալուց չեն ստուգում, ասում են ես տեղ եմ եղել, նոր եմ գնացել գալիս եւ այլն, այսպիսի բաներ։ Հիմա այդ խաղերը չես կարող անես, ավելի դժվար է։